450 թվականը հայոց պատմության էջերում վկայակոչվեց իբրև մարտական հաղթանակների, ռազմական հմուտ գործողությունների եւ իհարկե Վարդանանց երկրորդ բանակի փառավորման տարի, սակայն ինչպես հայտնի է, հաղթանակը հաճախ զուգորդվում է զիջումով, շատ հաճախ փառավոր նվաճումն ընդմիջվում է պարտությամբ, այսպես եղավ նաև մեր պատմության այդ դրվագում, երբ Վարդանանց վերքին զուգորդեց Վասակյանների անկումը, Թշնամիներից դեռ 3 իր հողը հիմնովի մաքրած մարսպանական Հայաստանը այսօր արդեն կանած էր արյունալի եւ անպատվաբեր եղբայրասպան քաղաքացիական պատերազմի մարտավերի առջև։ Այն ժամանակ, երբ Մամիկոնյաց իշխանը երկրորդ բանակի հետ միասին հայրենիքից հեռու մարտնչում է ռազմավարական ամրության ճորապահակի գրավման համար, Սյունյաց Վասակը իր երրորդ բանակով աղվանք շարժվելու փոխարեն անսպասելիորեն իր հարվածն ուղեց յուրայինների դեմ, Սյունիքից արշավելով միջնաշխարհ, Դավադիր իշխանը ծրագրում էր քաղաքամարի և երկրի կենտրոնական շրջանի գրավման վերջակետ դնել Վարդանանց ապստամբությանը և բռնազավթել ռազմաքաղաքական ղեկավարի պաշտոնը։ Երրորդ բանակի հրամանատար Վասակ Սյունեն արդեն դիմեց այդ ժամանակ բացահայտ դավաճանական քայլերի, նա իր զորքերի մի մասով, որտեւ մյուս մասը չենթարկվեց այլևս նրան, մի մասով մտավ Այրարատ, գրավեց Այրարատի գլխավոր քաղաքները, հեռացել է քրիստոնեության ուխտից եւ ավերել հայոց աշխարհի շատ տեղերը, մանավանդ արքունի ձմեռոցները, որոնք զորքի կայաններն էին, Գառնին եւ Երամոնսը եւ Դրասխանակերտը, Մեծ Դաստակերտը, Վարդանաշատը եւ Օշական ամրոցը, Ձողակերտ ավանը եւ Արմավիրի բերդը, Կուաշ ավանը, Արուճը, Աչնակը եւ ամբողջ Արագածոտնը, Արտաշատի նահանգը եւ նույնիսկ Արտաշատն ամբողջովին։ Բարեբախտաբար Վասակ Սյունու երրորդ բանակի շատ զորագնդեր իրենց հրամանատարների հետ միասին հավատարիմ մնացին հայրենիքի ազատագրման իրենց սուրբ ուխտին։ Ժամանակին անջատվեցին նրանից եւ քաշվեցին երկրի խորքերը, սակայն անգամ կրճատված անձնակազմով երրորդ բանակը Սյունյաց իշխանի ձեռքում շարունակում էր վտանգ հանդիսանալ։ Վասակը սրընթաց ռազմարշավով ուղվեց միջնաշխարհ, ասպատակելով այնտեղի ամրոցներն ու քաղաքները։ Առաջին բանակը, որ հսկում էր հայրենիքի առավել վտանգավոր սահմանը, այս պայմաններում ուղղակիորեն չէր կարող օգնության հասնել այնտեղ տեղակայված սակավաթիվ գայազորներին։ Եվ այն գունդը, որ ադրպատականի կողմերում էր, չկարողացավ օգնության ձեռք մեկնել միջնաշխարհին։ Իսկ այնտեղ մնացած բոլորը, փախուստ տալով այդ անօրենից, քաշվել են երկրի մի ծայրը և դեռևս պահում են Քրիստոսի սիրո միաբանության ուխտը ձեզ հետ։ Իսկ նրանք, ովքեր նրա հետ էին, ոմանք փախան ամեն մեկն իր տեղը, բայց ավելի բազմաթիվ են նրանք, ովքեր մոլորվեցին և հետևեցին նրա անբարեշտության։ Հաջորդ քայլն արդեն Վարդանանսն էր, Մամիկոնյաց իշխանը ստանալով բույժը շտապում էր հայրենիք։ 30 օրվա ընթացքում անցնելով մոտ 700-800 կիլոմետր ճանապարհ, առանց զոհեր կրելու, առանց ինչ-որ մեծ կորուստների, որոնք գրեթե անխուսափելի են լինում նմանատիպ անցումների, երկար անցումների ժամանակ, կարողացավ ուրեմն բերել հասցնել իր բարակը մեծ փառքով և այն ամբողջ ռազմավարով, որը նախլել էր ջարդված պարսկական բանակներից։ Հայոց զորքը խիստ շտապով չվեց այնտեղից, մեծ ավարով և անչափ հարստությամբ նորից հայոց աշխարհը վերադառնալու համար, այնտեղ զորավարը խրամքով կարգավորում էր զորքի շարժը առաջապահներով, վերջնապահներով ու կողմնապահներով, և 30 օրվա մեջ բոլորին ողջ ու առողջ հասցրեց հայրենի երկրի սահմանները։ Հասնելով Հայաստան, Վարդանն իր շուրջ համախմբեց բոլոր հավատարիմ ուժերին, պատրաստվելով քաղաքացիական պատերազմի եզրափակիչ փուլին։ Լուր հասավ ուրացյալ Վասակին և նրա հետ եղած իշխաններին Վարդանի զորախմբի հարիության ու քաջության մասին աղվանից աշխարում, ինչպես նաև հոների հետ միաբանվելու մասին։ Դեռ միմյանց չէին հանդիպել, նա մի գիշերից օգուտ քաղելով փախավ ընկավ իր երկրի ամրոցները և այնպիսի տագնապի մեջ հեռացավ, որ Այրարատ գավառից վերցրած գերին ու ավարը իրն էլ ակամա վրան ավելացավ, թողեց ու փախավ։ Հակառակորդ ճամբարում դրություն նոր օրի օրհասական էր դառնում։ Շրջափակման մեջ ընկած Վասակի զորքերը փակված էին Արարատում և Սյունիքում։ Մեկ կողմից հաղթանակած երկրորդ, մյուս կողմից արդեն 35,000-անոց առաջին բանակն էր սեղմում օղակը, և Դավադիր իշխանային չէր մնում ոչինչ, քան նահանջը Սյունիք։ Քաղաքացական պատերազմը տևել է ընդամենը 1.5-2 ամիս, այսինքն այդ ընթացքում հայկական երկրորդ բանակը Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ և առաջին բանակը ներշապու Արծունու գլխավորությամբ շրջափակել են Սյունիքը, գրավել են մի շարք ամրոցներ և կարողացել են փաստորեն ճնշել այդ ապստամբությունը իր բնում։ Այդ ընթացքում իհարկե եղել են ցավալի կորուստներ։ Կարճ ժամանակում Վարդանանք մաքրեցին Սյունիքը Վասակյաններից, Հայաստանը կրկին ազատագրված էր ու միաբան, անհրաժեշտ էր սեղմ ժամկետում վերականգնել երկիրը, վերակառուցել վնասված ենթակառուցվածքները։
Վարդանը տեսավ իր աշխարհի երկբարակությունը, ամենևին չվախեցավ թերահավատությամբ, թեպետև ստուգեց իմացավ իրեն միաբանվածներից շատերի երկմտությունն էլ, այնուամենայնիվ ինքն իրեն սիրտ տվեց և իր զորքին էլ քաջալերեց, քանի որ դեռ ինքը գրաված էր պահում թագավորանից տեղերն այն նախարարների հետ միասին, որոնք չանջատվեցին Սուրբ Ուխտից։ Հրաման տվեց ամբողջ զորքին հավաքվել Արտաշատ քաղաքում, այն ետ կացածների փոխարեն, որոնք գնացին Սյունյատ իշխանի հետևից, կարգեց նրանց եղբայրներին կամ որդիներին և ամեն մեկին տվեց նրանց զորքերը, որովհետև ամբողջ երկիրը նրա իշխանության տակ էր։ Թեև այս ներքին պատերազմը շատ կարճ տևեց, բայց վնասը, որ հասցրեց Վարդանանց գործին, հիրավի հսկայական էր։ Ռազմական ներուժի մասնակի կորուստին զուգահեռ Վասակի ջանքերով մարզպանական Հայաստանը միայնակ մնաց իր պայքարում։ Դավաճանական գործողությունների հետևանքով Վարդանի փայլուն հաղթանակները չհասանիենց գերնպատակին, տապալվեց տարածաշրջանային պաշտպանություն կազմակերպելու նախագիծը։ Եվ երբ այս բոլոր չարիքները հաջողվեցին նրան, նա քանդեց նաև վրաց աշխարհի միաբանությունը հայերից, աղվանիցն էլ չթողեց առաջ շարժվել, նույն ձևով ետ պահեց նաև աղձնյաց երկիրը։ Թուղթ գրեց նաև հունաց երկիրը վասականունով մի մարդու այն մամիկոնյաններից, որոնք հույների ծառայության մեջ էին, ցույց տալով ամեն ինչ հեղաշրջված և սուտ ու սխալ։ Պարսկական զորքերին հաջողվում է օգտվելով Հայաստանում տիրող այդ իրավիճակից հետ վերցնել նախաձեռնությունը իրենց ձեռքը և նորից գրավել ճորապահակը, նորից իրենց կողմը տարբեր միջոցներով քաշել վրաց և աղվանացի ֆեոդալներին և հայկական բանակը փաստորեն մնում է միայնակ, բայց ամբողջությամբ վերահսկողության տակ պահելով Հայաստանը։ Վասակի ջանքերով վերացվել էին պայանի պաշարները երկրի կենտրոնական հատվածում և բանակատեղիներում։ Վարդանին չէր մնում ուրիշ ոչինչ, քան ցրել զորքը ձմեռոցներում, հրամայելով պահպանել մշտական պատրաստությունը և հավաքվել առաջին իսկ կանչով։ Վասակը ավիրել էր սննդամթերքի պաշարները, իր հետ էր տարել նաև, և տեղում չէին կարող մնալ այդ զորքերը և տեղում պատրաստվել, բայց ուղարկելով նրանց տարբեր ուրիշ նահանգներ և գավառներ, Վարդան Մամիկոնյանը պատվիրել էր նրանց պատրաստվել, այսինքն և մարզվել, զորավարժություններ անցկացնել, նոր ուրեմն զորակոչիկներ ներգրավել իրենց շարքերի մեջ, քանի որ պարսկական ներխուժումն անխուսափելի էր այլևս։ Վասակյանների դավադրությունը ճնշելուց հետո Վարդանը դարձավ Մարզպանական Հայաստանի միահեծան առաջնորդը։ Նորընտրյալ ղեկավարը ձեռնարկում էր բոլոր հնարավոր միջոցները բանակն ու երկիրը վերահաս պարսկական ներխուժմանը պատրաստ պահելու համար։ Պետք էր մշակել նոր նախագիծ, մարտավարություն և իհարկե կռել հաղթանակի նոր բանաձևը։ Հայերին հնարավոր չէ հաղթել, հայերին հնարավոր է միայն պառակտել։ Քրիստոսի ծննդից 6 տարի առաջ Պարսից դարե արքայ այս միտքը գովքի, բայց եւ անեսքի նման քայլում է մեր ազգի եւ պետականության հետ միասին։ Հաճախ արիության և հերոսության վեհագույն դրսևորումներն անպտուղ են մնացել մեկ կամ մի քանի անհատի փոքրոքության պատճառով։ Հաճախ հենց այս մի քանիսի գործողություններն են վերելքի ուղին բռնած մեր հայրենիքն անկման դատապարտել։ Վասակյանների ապստամբությունը և կործանումը չկանեցրեց Վարդանանց, սակայն հեռացրեց և առավել դժվարացրեց հայրենիքի պաշտպանների բաղձալի երազանքը, անկախ ինքնիշխան և հզոր Հայաստանի կերտումը։ Այսուհետև հրամայականը միայն պաշտպանությունն էր, հակառակորդը չպետք է անցներ սահմանը և գինը, որ պետք էր վճարել, աներևակայելի աճեց։ Ճնշելով թշնամուն ներսում և մնալով առանց աջակցության դրսից, Վարդանանց ուրիշ ոչինչ չէր մնում, քան ուժերի գերլարումով պատրաստությունը վերջին և վճռորոշ ճակատամարտին։ Հենց բաց մարտում պետք է վճռվեր Հայաստանի բախտը և պաշտպանվեր հայության հավատքը, ինքնությունը ու գոյության իրավունքը։ Թեպետ մենք փոքր ազու ենք և թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու և հիշատակելու արժանի շատ սխրագործություններ կատարվում են։